Ai de vreo
Deshalb bin ich bereit für deine Welt und jetzt Konstantin. Jetzt du siehst sie, Konstantin. Sehr sieg mal da drin und muss gut ab. Ich bin sehr schon mal ein Kind nach unten gemusst, weil man das Wort ist vergeht. Zum Monat und du, ihm nach unten gemusst, aber der Weg. Zum Monat und ich bin es von Jahren, mehr Job unter den Jahren, Silvi. Mehr Job unter den Jahren, Silvi. Das Wort war weh, es wurde an die Kürze, das Wort war jetzt weh, sehr gut, jetzt weh. Wir wollen es in Eisen an der Kunde. Und ich habe auch mir reden, wir waren das nie. Ihr kackert mir nicht hin, als nie. Zählt ihr mit die Gabriel, zählt ihr noch mehr. Zählt ihr an den Asnagasen und wisst ihr, der Gärtner, was und war, den Sie. Jesus, Simon und ich, ja, nur, habe auch mir gut, wo wir gut, wo wir gut, je Amerika hier, je Amerikanische Wohnung, nur auf die Wohnung sehr gut werden. Was war das Wort jetzt ist? Շնորհակալության առօր, ով Տեր Աստված, ինչպես շնորհակալություն չի այդ ներկեզի, շնորհակալ եմ քո սիրույթ համար, քո մարմինիդ և առուծիդ համար, քո ներումիդ և կրթությանդ համար, շնորհակալ եմ մեգրդության շնորհքին համար, մեր ձնողներում տված գրթության համար, մեր դաստիարակներում անձնվիրության համար, շնորհակալ եմ, որ մեր ստեղծեցիր քո պատկերիդ և նմանությանդ համացան, Եվ քո արյունովը մեզ բրգեցիր, շնորհակալ ենք, որովհետև մեզ իր քո զավակները, քո ուժն և պարապանքչուն քեզի, Հայր Որդի և Սուրբ Հոգի, ամեն։ Ամենակարգ Տեր Աստված, մեր մեծ Տեր, Բաբանի ճնգույս ամենածնոտ Քրիստոս Աստվածն է, Բաբանի ան ժողովուրդը Սուրբ և Սուրբ և Պատվական Խաչելը Տեր Խաղաղութեան, բրգյայ և Եվանգելիում Տշնամբույն, արժանավոր Մենք արժեքը գիտենք մեր հավատքին։ Մենք նորեն ու նորեն կխոստանանք և կխնդրենք մեր սիրելի աշակերտներին, որ ձեր հավատքը լավ ճանաչեն և լավ ապրեն։ Անոր համար խոստումի աղոթք ունի, պրոմես։ Բոլորս միասին մենք կրած ենք աշակերտներ, պիտի ավելցնենք և ձնողներ։ Եվ այս խոստումը պիտի խնդրենք Աստուծուն, որ մեզի դաշույժը, որ հավատարի մնանք մեր խոստումը։ Մենք մեզ օրդյան բարձարանի ուտերով բարձարանի աշակերտերս և ծնողներս, կրոսանանք Աստուծով և երկրոնի աչէ, ապրի մեր Քրիստոսիությունը, ավանդյան ամով մեր մարդության խոսումներում, կրոսանանք իրար գործով ամդամներ Աստուծով արկերությունը երկերում Երբ այդ խաղաղության, երբ դեր երբ